արևծես արևմտյան հայաստանի pedagan հերուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով արևմտյան հայաստանի ընդհանուր թերությունը մագմը դահոկված է արցախի մեջ լարվածության աջիկաբակցությամբ ադրբեջանի մեջ գտնվող հայքերի ներկը շարունակեն մնալ անմարդկային պայմաններով ադրբեջանական զորքերը կմնան քարակլուխի վրա ամրացված նույն հենակետերուն մեջ ճանաչեն արևմտյան հայաստանը Վանեցի հայ արձակագործ Վարպետի անզուգական աշխատանքը Հայ քիրքարվեստը Գիլիկյո մեջ Հայկական կոնյակագործության 135-րդ հոբելյանին Երևանի կոնյակի գործարանը վերաթողարկած է Արարատ ընդդիր լեգենդար կուպաժը Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի եւ ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը գրավիրեն ցեզ մասնակցելու հերթական արցանձում հանդիպումին ֆրանսերեն լեզվով Հանդիպման նույթն է հայերութը միրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի ոգեգոչում ցեղասպանության 107-րդ տարելի ցիկաբակցությամբ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ 3 իրավահաջորդ թուրքական կառավարություններու կողմէ Արևմտյան Հայաստանի մեջ ապրող բնիկ հայ բնակչության նկատմամբ իրակորձված է ցեղասպանություն Արևմտյան Հայաստանը թեր 1920 թվականին տասնագիծ դերություններու կողմէ ջանցված եղած է որպես անկախ պետություն Հանդիպումը տեղի կունենա ապրիլի 7-ին ժամը 7:30-ին Փարիզի մեջ, ժամը 9:30-ին Երևանի մեջ։ Մասնակցելու համար կարող եք պարզապես անցնել հետևյալ հղումով։ Արցախի մեջ լարվածության աճի մասին հաղորդումները մտահոգություն առաջացուցած են։ ՄԱԳ-ը գողջունի է լարվածությունը նվազեցնելու ուղղությամբ երակոմ ցեվաչափին, ինչպես նաև ԵԱՀԳ Մինսկի խումբի կողմէ կորձատրվող չանքերը։ Այս մասին հայտարարած է ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Թյուժարիգը։ Մենք մտահոգված ենք Արցախի մեջ եւ անոր շուրջ լարվածության մասին տեղեկություններով։ Գողջուն ենք դեսկալացիայի ուղղությամբ երակոմ ցեվաչափով, ինչպես նաև ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահաներու կողմէ կորձատրվող չանքերը։ ՄԱԳ-ի ներկայացուցիչի խոսքերը մեջ բերած է դասը։ Բրիտանական Amnesty International գազմագերբությունը զեկույց հրապարակած է, որտեղ անդրադարձած է նաև Ադրբեջանի մեջ հաբորինի բահված հայքերիներուն եւ անոնց հետակա ճակատագիրին։ Զեկույցին մեջ նշված է, որ թերևս սեպտեմբերին Եվրախորհուրդը իր զեկույցին մեջ մտահոգություն հայտնած էր դասնյակերիներու անմարդկային պայմաններով գտնվելու փաստիկաբակցությամբ։ Ըստ զեկույցի, Ադրբեջանի մեջքերության մնացածներու ստույգ թիվը դարբա հայտնի չէր։ Դասնյակ քերիներ կշարունակվին մնալ անմարդկային պայմաններով եւ ենթարկվելով արագ անարդ արդադավարություններու, իսկ շուրջ 30 հայ քերիներու ճակատագիրն ու գտնվելու վայրը կմնան անհայտ անոնց բռնյան հետացման եւ հնարավոր սպանության մասին բնդումներու ֆոնին, նշված է զեկույցին մեջ։ Մարտի 29-30-ի լույս գիշերը մինչև արավոտ ժամը 10-ը Արցախի առաջնակից երկայնքով հրաթաթարի էական խախտումներ չեն արձանագրված եւ օպերատիվ մարտավարական իրադրությունները փոփոխություն չէ գրած մնալով լարված այս մասին տեղեկացան Արցախի դեղեկատվական շտաբեն Ադրբեջանական զորքերը կմնան քարակլուխի վրա ամրացված նույն հենագետերուն մեջ եւ թիրքային որևէ փոփոխություն դեղի չէ ունեցած Արցախ հանրապետության իշխանությունները ռուսական խաղաղապահ զորագազմի հրամանատարության հետ եւ թիվանագիտական դարբեր միջոցներով կշարունակեն հետեւողական աշխատանքները ուղված ադրբեջանական զինված ուժերուն իրենց իդման թիրքեր վերաթարցնելուն եւ ռազմաքաղաքական իրավիճակի գայունացման Արևմտյան Հայաստանը գտադաբարդե ագրեսիան իր ինքնիշխան տարածքի դեմ եւ գիհիշեցնե ադրբեջանին հարկել միջազգային իրավունքը Ադրբեջանը պետություն մնե, որուն Սևրի Թաշնակիրը ստորագրելու ժամանակ տեղեկացուցած են, որ ցանկացած ագրեսիա Արևմտյան Հայաստանի եւ անոր բնակչության նկատմամբ կասկածի դակ կտնի անոր, որպես պետություն լեգիտիմություն։ Արևմտյան Հայաստանի Արաբկիր Խավարագը 17-րդ տարին մտածեր Սեփաստիայի իսկ յետքը Մալաթիայի Աբախարփերտի նահանգներու մեջ, Կետրոնը Արաբկիր քաղաքը։ 19-րդ տարի վերջերը բաժանված էր 4 ենթաշրջաններու եւ ուներ 84 քյուղ։ Զուտ հայապենակ եղած են Վաշխեն, Ձագ, Հասկնի, Էհնե եւ այլ քյուղեր։ Մինչև 1915 թվականի ցեղասպանությունը Արաբկիր Խավարագի հայերու թիվը հասած էր 33000-ի։ Խավարագը ուներ Փարեփեր հողեր, բնակիչները քերազանցապես սպահված են երկրագործությամբ, այգեգործությամբ եւ արհեստագործությամբ։ 20-րդ դարի սկիզբները Խավարագը ուներ 18 դբրոց, 19 եկեղեցի։ Արաբկիրցի հայերը քաչ եւ գորովի մարտիկ եղած են։ 1915 թվականին անոնք նույնպես ենթարկված են զանգվածային դեղահանման եւ գոդորածի։
Հայկական գիրարական արվեստի եւ այլ եզակի նմուշներու հավաքածուներ Համլետ Հովսեփյանը թիմադեդրի ռեջին կրած է 19-րդ դարի վերջը Վանեցի հայ արձակագործ Վարպետի անզուգական աշխատանքը հավաքածուն եղած է կոդիներեն ամենաշքեղը Կոդի վրա պատկերված է Մայր Հայաստանը Էջմիածնի Մայր Դաջարը ինչպես նաեւ Վասպուրականի նշանավոր եկեղեցիներեն Վարակավանքը Նարեկավանքը Սուրբ Գրիգորը Գարմրավորը Ջարմանթի վրա վարպետը ցկած է նաև հայադար ՄԲ եւ արաբադար ոսմաներենով գրված Վան գնիկները։ Արեմադյան Հայաստանի մեջ Կիլիկյան հայկական թագավորությունը կոյադեված է 11-րդ դարեն մինչև 1375 թվական։ 1151 թվականին այնտեղ դեղափոխված է հայոց կաթողիկոսարանը։ Ներսե շնորհալի եւ Գրիգոր դղագաթողիկոսներու օրով հրոմ գլայի մեջ զարգաց եւ զարգացած է կրկարվեստն ու նկարչությունը։ Գիլիկյան մանրանկարչությունն առանձնացած է իր յուրահատուկ զարգացմանքի ձևով։ Գիլիկյո մեջ 12-րդ դարին պատկերազարդված են ոչ միայն ավետարանները, այլ եւ մադյանները։ Հայտնի են Գրիգոր Նարեկացի մադյան ողբերգությունը, ինչպես նաեւ Սկևրայի ավետարանը, որը պահպանված է Լվովի պատիարքարանին մեջ։ Կենթադրվի, որ այդ արքայական այն ավետարանն է, որու վրա երթված է Լևոն Փեն մեծակորց թագավորը։ Գիլիկյան մադյաններեն Հեթուն Փենի ճաշոցը մատենաթարանի թիվ 9422, ավետարանը եւ ութ մանրանկարիչներու ավետարանը իրենց արտային ապշեցուցիչ հարստությամբ եւ քաղաքիդական բարձր մագարտակով գամարվին հայ միջնադարյան կիրքարվեստի գլուխ գործոցները։ 1902 թվականին ստեղծված Արարատ ընդդիր լեգենդար գոբաժ առաջին հայկական դեսակավոր կոնյակն է, որը դարձավ կոնյակագործության գլուխ գործոցներեն մեկը։ Երկակի հոբելանական դարվան հայկական կոնյակագործության 135-րդ ամյակին եւ առաջին հայկական կոնյակի 120-րդ տարեթարցին ընթարած Երևանի կոնյակի գործարանը կներկայացնի լեգենդար կոնյակի կոլեկցիոն դարբերակի վերածնունդը։ Այս պատմական կուպաժի հեղինակը Ֆրանսիայի կինեգործական հեղինակավոր դպրոցներեն մեկի շրջանավարտ Մգրդիչ Մուսինյանցն է։ Ընդդիր կոնյակի վերածնունդը առաջին հերթին կվկայ է Երևանի կոնյակի գործարանի պատմական ժառանգորդության մասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։